Mimes verke dačvel marov Itzakari dlanjin Inchpes akan chalur chevar Mets shahenit kanchin Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հյուսիսային այս հատվածը քարտեզի վրա շերտագծերով է առանձնանում։ Շահումյանի շրջանն է, որ 1992-ի հունիսի 12-ին ենթարկվեց ադրբեջանական բանակի հարձակմանը։ Շահումյանում երկար դիմադրել չկարողացան։ Հայկական ուժերը ստիպված էին թողնել պաշտպանական դիրքերը եւ ապահովել խաղաղ բնակչության արտագաղթը։ Սա դատարկվող Շահումյանի երևացող կողմն էր, իսկ թիկունքում ձևավորվում էր պարտիզանական ջոկատ, որը գլխավորում էր Շահեն Մեղրյանը։ Անտարում ճշնամիներով շրջապատված միակ ելքօթային էր ուղաթիռով։ Հայաստանից եւ Արցախից ռադիոկապով նրանց կանչում էին եղնիկներ։ Շահումյան մեկնողներին եղնիկներ էին կոչում նաեւ, որովհետեւ կրիվներում հայտնվում էին արագ ու աննկատ, մագլցում էին սարերն ու ազդարարում, որ տեղում են։ Monstovesir vor kolanchis da hopeti tropen Se polivishni stantsian se in tsarere duen firman tumbin dagnay mi martin stega hartovaya che ande se arten tumbin dagnay neng mi kuchur tum antsenk tse yergor tumbum nstel mi khani tasnyak martiknerits kazmvas jokat niskakan patijer dartsel tshnamu hamar Ռազմական ցանկացած գործողության ժամանակ մեկ էլ պարզվում էր, եղնիկները թիկունքից հարվածում են։ Պայքարը հեշտ չէր, հնչում էին քննադատություններ ու մեղադրանքներ։ Չընկրկելու ու համառության օրինակ զինվորներն ունեին հրամանատար Շահեն Մեղրյանն էր, ում մասին ասում են՝ իսկական առաջնորդ էր, միշտ քայլում էր ժողովրդի առջևից եւ ում համար կարևոր էր ամեն մի զինվորը։ Շահեն Մեղրյանն իր կողքին ռմբակոծությունների գոտում էր պահում ընտանիքը, մանկահասակ 3 երեխաներին, որպիսի մյուսներն էլ մնային ու դիմադրեին։ Դե ես գյուղ տպումը նստած եմ, ես ամխրե զապրավկա են անում առաջ եմ կենում ստեղա։ Միչը որ դե կարամ լի։ Համատարած անտար էր, ուր միակ ծածկը երից մանկում գեկեղեցին էր, դաշտային հոսպիտալ, քողարկված խարույկ։ Գյուլիստանի համար գրոհեցին երկու անգամ։ Երկու գիշեր անընդմեջ քայլեցին զինամթերքով բեռնված անտարի միջով։ Գյուլիստանի դիմաց բլուր կա, բարձրացան, փախուստի տեղ չկար։ Սկսեցին կրակը։ Մեկ ու կես ժամ տանկերով, ականանետերով ռմբակոծում էին բարձունքը։ Հաջողվեց ազատագրել Գյուլիստանը։ Շահումյանի վերջնական ազատագրումն ավելի քան իրական էր թվում։ Հարցը որոշակիացնելու եւ զինամթերք բերելու համար Շահեն Մեղրյանն ուղաթիռով Հայաստան էր շտապում։ Սակայն մարտական ընկերների աչքի առջև ուղաթիռը խփվեց, խփվեցին նրա ընկերները։ Քաջերի հետ վերջին վերջին կռիվոտար Սակայն եղնիկները շարունակեցին պայքարը, շարունակեցին սլանալ Գյուլիստանի սարերում։ Երկու տասնամյակ անց եղնիկները նորից հյուսիսային Արցախի սահմանին են, բայց պարտիզանական ջոկատը մի ամբողջ պաշտպանական շրջան է դարձել։ 20 տարի առաջ եղնիկներում կրվող կամավորների եւ այսօրվա կանոնավոր բանակի զինվորների թիվը համեմատել էլ չի լինի։ Բայց զինվորները լավ գիտեն իրենց զորամասի հերոսական պատմությունը, անցած ճանապարհը, իրենց վրա դրված պատասխանատվությունը, ամբողջական դարձնել Արցախի քարտեզը հստակ գծված սահմաններով։